Հարգելի գործընկերներ, թույլ տվեք ձայնը տալ ժամանակավոր հաշվիչ հանձնախմբի նախագահ Գայիկ Մելիքյանին քվեարկության արդյունքները ներկայացնելու համար։ Խնդրեմ, պարոն Մելիքյան։ Շնորհակալություն, հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 6-րդ գումարման հաշվիչ հանձնախմբի արձանագրությունը։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի դատավորի ընտրության համար առաջադրվել է Էմիլ Բաբայանի թեկնածությունը։ Նրա ազգանունն ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 105 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 54-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց. քվեաթուփում առկա էր 54 քվեաթերթիկ, որոնցից անվավեր որևէ մեկը չի ճանաչվել։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կոմ 51, դեմ 3։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի դատավոր չի ընտրվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան։